2020 թվականին նույնականացվել է 3389 զինծառայողի մարմին ծավալված ռազմական գործողությունների արդյունքում տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել 9094 անձ։ Այս մասին հայտնի է դառնում զինվորական դատախազության այսօրվա ամփոփումից։ Ուժեղ կամին քշել է Լիսագոր գյուղի հատվածում հերթապահող զինվորների վրան, ինչի մասին տեղեկությունները ըստ էության հաստատել է նաև պաշտպանության բանակը։ Ուժեղ կամու հետևանքով առաջացել են որոշակի խնդիրներ, որից հետո անձնակազմը անմիջապես պատսպարվել է ժամանակավոր կացարաններում, ներկապահին քայլեր են ձեռնարկվում կենցաղային պայմանները լիարժեք կերպով ապահովելու ուղղությամբ։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայյիփ Էրդողանը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը։ Հեռախոսազրույցում կողմերը գոհունակություն են հայտնել հրադադարի ռեժիմի վերահսկման ռուս-թուրքական կենտրոնի աշխատանքի մեկնարկի կապակցությամբ։ Արցախի տարածքում առայիսօր հաշվառվել է պատերազմի ընթացքում հրետակոծությունից վնասված 6943 շենք շինություն, որից 4435-ը Ստեփանակերտում։ Այս մասին Արմենպրեսին տեղեկացրել է Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ Եվրոպական հանձնաժողովը այսօր հայտարարել է Լեռնային Ղարաբաղում և նրա շուրջ վերջին լայնամասշտաբ ռազմական գործողությունների ազդակիր քաղաքացիական բնակչությանը, այդ թվում զգալի քանակի տեղահանված անձանց աջակցելու նպատակով 3 միլիոն եվրո մարդասիրական օգնություն տրամադրելու մասին։ Եվրոպական միության ջանքերով 2020 թվականի սեպտեմբերից ռազմական գործողությունների սկզբից արդեն 6.9 միլիոն եվրո մարդասիրական օգնություն է մոբիլիզացվել։ Տարոն Մարգարյանին, Արման Սահակյանին և այլ նախկին պաշտոնյաների մեղադրանքի առաջ է դրվել։ Հնչական կոմիտեն հաղորդագրություն է տարածել Մարգարյանի Երևանի քաղաքապետ եղած ժամանակվա չարաշահումների վերաբերյալ։ Գործով 4 անձի մեղադրանքի առաջ է դրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու հոդվածով։ Դիլիջանի թունելը ժամը 18:30-ի դրությամբ կիսով չափ հոսանքազրկվել է Դիլիջանի կողմից եկող մալուխի վնասվելու պատճառով։ Ճանապարհային դեպարտամենտը հայտնում է, որ աշխատանքներ են տարվում վթարը վերացնելու ուղղությամբ։